բաց հարապես քաղաքական պատճառներով, բաց հարապես քաղաքական մոտիվներով զրկված եմ եղել իմ ցամանակական իրավունքներն իրականացնելու հնարավորությունից եւ ոչ մի բացառությամբ նրա որ ինձ կալանավորել են ոչ մի բան չեմ փակել, ոչ տեսակցություն, ոչ սահմաններ, այդ արդեն ազդեցությունը գործելու համար դա էլ է պետք դժվարությամբ փակել իմ կարծիքով, հա ոչ մի բան, ոչ դրանից բացի ոչ մի շփման հնարավորություն չեմ ունեցել։ Ուրիշ պաստապանների միջոցով համապատասխան գրառումներ եմ ուղարկել, հոգվածներ եմ ուղարկել։ Հետևաբար սա իմ երկու ամիս ապօրինի կալանքի տակ գտնվելուց հետո առաջին հրապարակային խոսքն է այս պայմաններում, եւ ես մի քիչ երկում եմ խոսելու ներողություն ուղղակի, բայց աստերության շնորհակալություն։ Պատրաստա։ Ուրեմն նախ ես ուզում եմ կրկնել նախորդ այն հավելումը, որը որ կար, ես ուզում եմ բառացիկ եմ դնել։ Ու եթե դուք անկեղծ եստեղ կարող տեսնեք այդ հավելումը որպես հետ հանցավոր առարկի պահված, ես պատրաստ եմ ապտանկել այն դրա պատասխանատվությունը։ Դատան ես հարցնում եմ, ասում եմ, դեմ չեք, որ դրատամիջոցները լուսաբանել։ Լուսաբանականը չէ, ես մեդիայի մարդ եմ, ես իմ կյանքի գիտակից մասից գերակշիռ մեծամասնությունն ասացել եմ արային գործունեության իրականացնելու ձևով, ու բնականաբար ես չեմ համարում, որ սա ես անցակ եմ գործել, ես հենց հիմա էլ ասեմ, ես ինձ մեղավոր չեմ ճանաչում, որովհետև ես համարում եմ, որ ես օգտագործել եմ քաղաքական քննադատության իրավունքները, որովհետև քրեական հայրենիքը ապակրեականացվել է, ու ես իրականացել եմ դրան կանդրադառնալ։ Ես ասում եմ հետեւյալը, ասում եմ պատվերն դատարան, եթե սա էլ էս մարդիկ չեն համարի խուլիգանություն, կարող եք ես դեմ չեմ, բնականաբար չէ թե հեգնաժը, թե հստակ դիրքորոշումը ինձ գտնվելու վերաբերյալ, այդ մի նախատեսում ես արտահայտել, սա հետ հանցավոր արագ, այսինքն պեղադրող կողմը ընդումա, որ սա ես մարդն ասում եմ, որ ես էլի հանցանք գործեմ, այսինքն ես չեմ ասում, որ ես հանցանք գործեմ, ոնց որ պատվաժան դատարան բերված է այս օրինակը, որպես օրինակ, որ ես հանցագործություն անելու մասին հայտարարություն եմ արել, նույն ձևով մեղադրող մյուս դատախազի կողմից բերված բոլոր այն հաստատները, որոնք որ կային, ես ուզում եմ հետո անդրադառնալ դրանց, ուրեմն ամենաառաջին վերում է երեք քրեական գործի, երկու քրեական գործի օրինակ, մեկը անտեսվում է հետևողականորեն, եւ ես շատ շնորհակալ եմ, որ հնարավորություն կա դրանցից խոսելու, դեր դրանցից խոսելու հնարավորություն այլ բարակայում չի ունենալու։ Պատրաստ դատարան 6 տարվա ընթացքում իմ նկատմամբ գործող իշխանությունների կողմից իրականացվում է քաղաքական հետապնդման ամենառեպրեսիվ ձևերը։ Այս մագնանշած գործը, գործերը բոլորը քաղաքական հետապնդման մասին են։ Բոլոր տեղերում արկայա խտրական վերաբերմունք իմ, իրենց աջակիցների եւ մնացած այլ մարդկանց նկատմամբ, որևէ մեկի դեպքում դա չի արվել, իմ դեպքում դա կիրառվել ու տարվել է դատարան 3 անգամ, որից երկուսը ես արդարացված հիմքով արդարացվել եմ։ Նվազագույն առաջին գործը, որը իմ վրա դրվել էր եւ ինքներս մատներ մեղադրումներ պաշտպանում էր այդ այսպես ոչված ինչ էր իբրայ գործեր անունը, բայց ինչ մի բան չի մեղադրում, զրպարտության մեջ իս մեղադրում էր ուս։ Ուրեմն այդ գործը մի հատ քաղաքացիականով էր մտել Փաշինյան ընտանիքի ինտեմ, իրենց անշապասեր է խում բանեին արել, ստորագրել էին մեր ու մեր, որ դար ինտեմ մի հատ վարդպանով մտներ, քաղաքացիականով մտներ, մի հատ հրահանգել էին ապօրինի ձևով, քննիչը ապօրինի քերական հետապնդում էր արել, ես չէի ստորագրել, ես ասել էի, որ ու գրել էի, որ քննիչը ինչ ասել եմ սուտ ասել, ցուցմունքս կեղծելով վերել էին դատարան, պատրաստ դատարան, այնքան իրանք ձգձգեցի ինտեմ, մենք չենք ձգձգել, մենք մի անգամ մեր պատճառով դատարան քննիչ չի հետաձգվել, այդքան մեղադրողի պատճառով չգալու, հետաձգվել է արձակուրդ, այնքան հետաձգեցին, որտեղ գիտեն, որ խայտառակ են լինելու, միջև անցավ բան, վաղեմության ժամկետ է գործի, այդ գործի վաղեմության ժամկետն անցավ, ինձ առաջարկեցին դատարանում, ասեցին վաղեմության ժամկետի անցնելու բանով կարճեք գործը, ես ասեցի ոչ, որովհետև ես անմեղ եմ եւ դուք ինձ հիմա անիրավիճակ պատկում ու քաղաքական հետապնդման եք ենթարկում։ Պատճառը դատարան շարունակվեց եւս 3-4 ամիս, վաղեմության ժամկետը արդեն լրացած գործով իմ վրա այդ ստորագրությունը չէին հանել, չէին հանել ստորագրությունը բացակայելու մասին, որ ես կարողանամ հանգիստ գնամ գա, այսինքն եթե անգամ ինձ մեղադրում է, ես բացակում եմ, էլի դատական նիստերին գալու եք եւալեն եւ այլն, չէ, ես մարդիկ տոտալ հետապնդման մեխանիզմները օգտագործել են բոլորը բացառապես բան, ու հիմա մյուսը հայտնի է որպես կիլկի գործ, ես դա ծրային ինչ-որ բաների մեջ եմ,
ցավոքս դժբախտաբար թե բանը բախտաբար այդ գործով եւս հայտարար գործ որտեղ եւ բացա մենակ իմ նկատմամբ վերել իրականացվել դա ինձեի ձերբակալել 3 օր էի փահել հետո վերելին դատարան այդ գործը արդարացման ինձ կող կարճվեց բայց մենք ասում ենք ինքը նորից հանցա գործություն արի Facebook-ով արի ես նա YouTube-ով եմ մեկ Facebook-ով իսկ դա հանը գործի ձերքի տակ արդա գործիկը կազմնա ու դա հանցանք չի դիտարվելու որակավորվել դատարանի կողմից, դեղ վջիր չկա, բախը դատարանի, էն մեկով ինձ մեղադրական բան չէ տվել, չի էլ է, դու ին դատավորը որի ձերկու ամուս ուղարկել աստեղ, ապորի մի ձերով, կատարինով 42 որակումները թողնենք, թե ով է ապօրինի արել, ով է անցագործություն արել, դուք ըստ էության խոսեք ձեր խափանմիջոց կալանքի հիմքերից, որովհետև ձեր գործը դեռևս չկա ինչ-որ փաստ իր վարույթ, որ դրանով կատարվել է անօրինականություն կամ ենթադրյալ ինչ-որ անցագործություն, դրա համար եկեք այդ որակումները զսպայենք, ճիշտ է, հասկանում եմ, որ ձեզ է վերաբերվում, ի վերջո ձեզ ազատության սահմանափակում ման մասին է խոսում, ձեր գնահատականները կարա մի քիչ ավելի, այսպես ասած, չգիտեմ, կոպիտ լինի եւ այլ, բայց նաեւ ձեզ դատանը առաջարկում է, որպեսզի ձեր մնացեք նմանատիպ գնահատականներ տալուց, լավ, նկատի կառնեմ, մանկավարժական, եթե անցնեմ ներողություն, փորձեմ չանցնել, որովհետեւ այս մարդկանց կողմից դա ներկայացվում է որպես կատարված հանցագործություն, քիչ է, մի հատ է դրանից ելնելով, ասում է, նոր է կատարվում, այսինքն չկա խափանման միջոց, այս մարդիկ խոսելուց օգտագործում են ենթադրյալ եւ այլն, այսինքն իրենք իրենց մարդիկ, դրա համար եկեք դուք էլ ես դասը փակ, ասեմ ենթադրյալ, հիմա ենթադրյալ այս մարդիկ Չէ, ներողություն, չէ, միրոպե, ենթադրյալ ես մարդիկ չէ, միրոպե, ես մարդիկ ենթադրյալին Նարեկ Սամսոնյանին, նայեք, դատանին նայեք մի հատ, դատանին նայեք, մեր վերջացրեք այդ ուժիան նայել, չէ, որտեղ սխալ ընկալվեց, ներողություն, սխալ ընկալվեց հանրային մեղադրողի կողմից, այո, առաջացի կավ այդպես ենթադրյալ, ձեզ ենթադրյալ չէր, այդ բառը ձեզ չէր վերաբերվում, այդպես չի, իհարկե բավական է, դա իսկ ինչ իրաց ինչն է վերաբերվում, չէ, ուղղակի ձևակերպումն է սխալ էր, կարող էր այդպես թվալ, հաստատ էլ չէ, եթե տեսնեն արդյունքը հանգիստ է վեր, բավական դա, դառնում է եկեք մի բան էլ ասեմ, էլի ես ունեմ պարտեշություն, իմ հանրային գործունեությունը մի կողմ դրած, բոլոր մարդիկ ովքեր իմ հետ շփվել են, գիտեն որ ես ունեմ սահմաններ եւ իմ սահմանները երբեք չեմ ասում բարոյականության տեսակով, չնայած ոչ թե բարոյականության, այլ իրավունքի դատարան, հա, բայց այդտեղ ես ձեզ ընդհատեմ, ուրեմն քանի որ ես նիստերը բնականաբար դեռևս շարունակվելու են, այսօրով չի վերջանալու, ես հասկանում եմ, թե գործ ես բարոյթի ինչինա վերաբերվում, հասկանում եմ այդ ձեր անձը, ձեր հանային գործունեությունը, հասկանում եմ, թե այստեղ ինչ մեղադրանքա տեղի ունեցել, ինչ բնույթի է, հետևապես սակայն Նարեկ Սամսոնյան, դու հանրային գործունեությամբ եք զբաղվում, ակտիվություն եք ցուցաբերում եւ այլն, նույնն է մյուս մեղադրյալը, բայց այստեղ բացառապես դատարան թույլատրելուց միայն իրավաբանություն տեղ ունենում, այսինքն մենք մնացել դուք նշեցիք, որ իրավունքի սահմաններում, այսինքն այստեղ մենք հնարգել ենք բացառապես իրավունքի սահմաններում, այսինքն քաղաքական հայտարարություններ, քաղաքական մեկնաբանություններ եւ այլն թույլ չեմ տալու, դրա համար խնդրում եմ ի սկզբանե որպեսզի ես չսկսեմ թույլ չտալը, դուք միանաք, շատ լավ, շատ լավ, պատժան դատարան, ուրեմն ինչ բանով են պատժան դատ, ես իրականում իրավաբան չեմ, ես վերջի երկու ամսվա ընթացքում, բայց ամենաշատ կարդացածս գրքերը քրեական դատավարության օրենսգիծ, դուք քրեական օրենսգիծ, դա մի քիչ ինչ-որ բաներ փորձել եմ ծծի իրար կծնեմ եւ այլն եւ այլն, բայց փորձելու եմ մաքսիմալ խոսամ ոչ իրավաբանի տեսանկյունից, նորից փոխելով իրավունքից եւ իմ իրավունքների սահմանափակված լինել, պատմելու դատա ես այդ մասով, էլի այդ երեք քրեական գործը, որով որ նշվում է, ես էլ հետը այդ բոլոր քրեական գործերը առանձնույթ է եղել իրանց իմ հանցանք գործելու մասին պատկերացումները եւ երեքով էլ ես մեղադրական որևէ բան չեմ ունեցել, երկուսով ունեցել եմ արդարաց, մեկով արդարացման հիմքով գործի կարճում, մյուսով վերցիկ արդարացման, այսինքն այդ երկուսով էլ իրանց մեղադրանքները առանձնույթ մեղադրանք դատարանի կողմից հետքվել են
Ես արդարացվել եմ նվազագույնը մեկով։ Իդեպ, այդ մյուսը որոնով չնշեցին հասկանալի պատճառներով, ինչի մասին էր։ Ինձ ասել էին պոդքասթի, հիմա շատ ուղիղ վերաբերել ես սրան դրա համար եմ ասում, հա, ասել էին, որ ես հարել եմ հայտարարություն, որը ըստ նախախազության իրանից ենթադրում է բռնության, ոչ թե բռնության արդարացում։ Ես ասել էի, չէ, դες բան չի եղել։ Եվ այդ թողարկումից, այդ մեղադրանք առաջադրելուց հետո մինչև դատական վերդիկտ ու մինչև այսօր, ես նմանատիպ հայտարարություն մեջ չեմ արել, որոնք իրանց կողմից կարայի դիտարկվեին այդ տրամաբանության մեջ։ Այսինքն, պարզա չէ, որ մարդու քրական հետապնդման են ենթարկում, օրինակի համար, ինչ որ մեկի մի բան ասելու համար, այդ մարդը մինչև այդ վարույթի ավարտ ու դրանից հետո է, դա չի ամեն։ Այսինքն ավելի տրամաբանական բան, որ օրինակի համար, մեզ ասում են ես քաղաքական քննադատության ռայով առաջնորդվելու եւ այլնի այդ հայհոյանքը, որը ցնցող խոսք է, որը վիրավորական խոսք է, որը քաղաքական քննադատության սահմաններում է գտնվում եւ որը մի տարի չի համարվել քրեական հանցագործություն, ասեմ ավելին, քան գործեր, որոնք ես ուսումնասիրել եմ, կամ մի քրեական գործ, որ այս այս հրապարակային խոսքի վրա առուցված քրեական գործ է, 6 հոդված է դրած այդ հարկանցում այդ մարդու վրա, որը սեռական բնույթի հարյուրանքները տալի մենակ մեր հաղորդման ավելի թողարկում 3 ժամ, այդ 3 ժամից մի րոպեն ընդհանուր առմամբ հարյուրանք չի պարունակում իրա մեջ, մի րոպեից կարճ է հարյուրանքի պա, բայց այն մարդը, որին ուսումնասիրել են գործը, հարուցել են 6 հատ քրեական գործ իրա վրա, անցած տարվա ու այս տարվա ընթացքում 1297-ի երկրորդ մասի առաջին 3-րդ կետով չի գնացել, ինչի, որովհետև այդ հոդվածը դարել է քրեական հոդված հայոյանը հրապարակային։ Մեր համար մարդի 20-ի, մարդ 21-ի կամ 22-ին մեզ տրվել, այսինքն բացառապես դա արվելը մեր գործունեությունը խոչընդոտելու համար պատվորդ է, որովհետև եթե դա չլիներ այդպիսի, մեր գործունեությունը խոչընդոտելու համար, ապա իսկս բան է, մեր նկատմամբ ոչ թե կալանավորումը կընդդրվեր խափանման միջոցը, լավ տեսնելով ին որպես բազմակի մեղադրյալ ես երկրում վերջին 6 տարիների ընթացքում վարկը դատարանում, հա, միջդատական վարույթի ընթացքում, դատավարությունների ընթացքում, ոնց եմ ես պահպանել որևէ այդ տրամաբանության մեջ գտնվող որևէ անցանք չկատարելու սկզբունքը։ Բազմիցս մեր եթերներում, քանի որ ուղիղ եթերում ենք եղել, մենք շեշտել ենք, որ հիմա մեզ դայմ են իրավապահ համակարգի մարդիկ, մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի որևէ բան այս մարդիկ չկարողանան անձնագործություն որակել, մենք արել ենք այդպես, պատվարան դատարան։ Եվ հենց այդպես անելու պատճառով է, որ մեր շնորհիվ 297-ի երկրորդ մաս առաջին ու երրորդ կետը դարավ այս, սա դարավ դա, հա, ինձ թվում է, հույս ունեմ, որ արդարանությունը հաղթելու այս դատարան։ Ու հիմա ասում է, հետ ինչ էր, հետ հանցանք Ձեպերման ենթարկելու կադրը դուք տեսել եք, երեթե բոլորն են տեսել այդ կադրերը։ Կադրը մեջացի դիվերսանտը, որը Հայաստան էր, իրա չեն բռնում, այտենց ինձ քաղաքական պատճառով բռնում են այտենց, տանում են ոստիկանություն, արգելում են իմ պաշտպանի հետ հանդիպել, չեն անում, չեն թույլ չեն տալիս, ես հրաժարվում եմ կարդալ որևէ բան, իմ համարժեք վերաբերմունքը ցույց տալիս ոստիկանության բոլոր աշխատակիցների նկատմամբ, ավելի վատ ձևով, այդ խուլիգանություն կարող է դորակվել, որովհետև ինձ բերման է ենթարկել ավելի վատ, քանի երկրի տարածք մտած եւ մարդ սպանած ադրբեջանցու թշնամու, որը թշնամի չես երկու, ես եմ թշնամի, ես հրաժարվել եմ որևէ գործողությունից, ինձ ընդհանրել են, գիտեք ինչ են ասել, ինձ ընդհանրել են ոստիկանությունում, ես հատակ խուզարկությունը հրաժարվել եմ, խուզարկությունը կամենայի տակ ինձ անել են զորով, ես խուզարկությունը չեմ, որտեղ ինձ թույլ չեն տվել, ես մի պաշտպան հանդիպել եմ, ինձ ասել են, ընկեր ջան, քեզ մեղադրում են, որտեղ դու դրան ասել ես էս, մենք դրա հետ համաձայն ենք, բայց դե հիմա եկա, ասել եմ ընկեր, ես չեմ համարում, որ այդ քրեական անձնագործությունը, ու չգիտեմ ինչ եք ասում, ու չես ստորագրում ձեր թվացի տակ, ու ինձ այդ պայմաններում, այդ վիճակում, այդպես տենց բերման ենթարկելուց հետո հանում են ոստիկանությունից դուրս պատվարժան դատարան, ես չգիտեմ ինձ ինչ մեղադրանք է առաջադրվել, չգիտեմ ես ինձ ինչ մեղադրանք է առաջադրվել, հետ անցավոր արար, այդ պայմանը չեմ իմացել, չեմ ասում, որ իմանալ չի ասել ինչ որ ասել, չեմ բացառում, որ ասել, բայց դա հետհանցավոր արարք պետք է դիտարկել, կարծում եմ աբսուրդի ժամից, որովհետև դա հետհանցավոր արարք չի, հետհանցավոր արարքը ինձ նա
Երբ որ ես իմ ուտվածների մեջ ուրախ որ բան ծուղարկում էի իմ փաստաբանների միջոցով, գնեի, դա ինչ որ գնում էի, դա կլիներ հետ ամսավոր արարք։ Ես կգրեի այդ նույն բառերը, այն ասեն, գիտես ինչ ասում, հետ ամսավոր արարք։ Բայց մարդու որևէ նման գցում է ներողությունը բուրակավորման համար, ես տենց եմ համարում, թե դա որևէ ձևով համաչափ ուշի իրանում չէ, բայց դա ներողություն է ընդունում։ Գցում են գետի, այդ պատելուղը սխնում են գետի, այդ պայմաններով կանում են հասցնում են ոստիկանություն, թույլ չեն տալիս պաշտպանի հետ հանդիպել, ասում են մեկ տարի թույլ են չտան պաշտպանի հետ հանդիպես, դե ասեմ որ դու գետ կարաք թույլ չտան, ես էլ ոչ մի բանի չեմ ենթարկում, ոչ ստորագրում չէ թողնում ուշադրություն, կաննել եմ այսպես, կամերայի տակ ինձ ուզարկել ոստիկանները, դրանից հետո ես հանում եմ, պաշտպանից տենում եմ, խոսում եմ, բան եկան, ինձ տանում են ոստիկանություն, եմ ճանապարհին տանսում, ես չունի այդ այդ մասով, այդ հանցավոր առարկի մասով, մյուսը պատվաշը դատարան, երկու ամիս մեզ փակել էր թերակատարողական հիմնարկում, դատարանում քննիչները, որպես փաստարկ մեզ փակել, ես նույն բաժերն էի գտել, մեկը ես, իդեպ քննիչները չգիտեին, որ այնյուս գործով ես արդարացվել եմ, լավ ես ձայնագրող բաները կարելի, այդ գործները այն մեջբերում որպես հերթական հանցագործություն եւ այլն եւ այլն, այդտեղ մենք ուրախ ենք, բայց այդտեղ արդարացնում վերդիկտում ենք, էլի մի շաբաթ առաջ, ի՞նչ է դրա հանցագործությունը, այդ ո՞վ է հանցագործությունը եղել, իրա քեզ ապացուցի, դրա մասը արդեն ահ, ու այդ ես համարում եմ իմ պատին կողմից ասեմ, դա համարում աբսուրդ, որ ինձ հանցագործելու համար նոր հանցագործել քրատիտարի ռիսկ, ես ես ընդհանրացնում այս մարդկանց շնորհիվ պատվաշուն դատարան, շփվել եմ իսկական հանցագործների հետ, քեզ ասեմ ես հասկացել եմ, որ նա հանցագործ, որտեղ ինձ թվում էր կյանքում բոլոր դատավարությունները, քրեական դատավարություն ա եղավ, քաղաքական դատավարությունները լուրջ են դրված. Ես տեսել եմ ինչ հանցագործ, հա, ու ես ինձ ոչ մեկ հանցագործ չեմ համարում, մարդ գողացող չեմ ասել պարոն Մելիքյանի, ասի ես բան չեմ, ջերկից չեմ, որ գնամ ձերս սովորացնի, ես դեղ ծախող չեմ, որ գնամ սովորացնեմ բանանեմ, եթե ինչ հանցագործություն ես պետք ա գործել, ես նի այդ մասում. Հիմա շարունակելով քննիչների այդ դատարանում ասած, ասում են վկաներ պետք ա բերենք, իրանք խոչընդոտեն վկաների բանի, ասում են մենք ձեր ո՞նց դիմանանք, դու ում ես վկա կանչում, ասում են կանչելու եմ իրա աշխատողին, օպերատորին ասում են, ու գիտեք այնպես հեգնական արդարադատությունն ու իրավաբանությունը միգուցե շատ դեպքերում իրարից հեռանում է, բայց գիտեք ամենավատ զգացողությունը որպես քաղաքացի օրնա, երբ որ հեգնում է ծաղրում են արդարադատությունը, ու դա անցնում է դատարան, այդ իմ համար ամենա աբսուրդն էր, ասում են օպերատորի կանչելու են պատրաստ, դա իմ մեզ նկարող օպերատորի, որը մենք ենք, որը եւ այն մարդը, ով որ տալիս է ուղի եթե, որ ասում է բանանը, որ ասեն, հարցնեք տենք իր անձանդորը խանգարվել է, որ դուք հայրել եք, թե չէ, ասում եմ լավ լուրջ դուք մտածում եք, որ հա ասում եմ, դուք խոչում դոտես, դա զգրացված կա այդ ամեն ինչ, և դրա համար ասման նյութերը այդ բաները կա ոչնչացնեն, տեսակությունները կոչնչացնեն, պատմում դա դա ոչ մի այդ տեսակությունները ոչնչացնելու ռիսկ չի, այլ մենք ասել ենք այդպես ջան, արել ենք, ասել ենք ինչ որ ասում ենք, հին հետո քիտի մենք վերացնենք մի բան, որը բոլորը տեսել են, այդ 10,000-ով հիսան, որ անդա որպես դասասական բան նշել է քրեական այս մեղադրական եսնակացության մեջ, հա, այդ 10,000-ով հիսան ինչ է ենթադրում, պատմում դա դա նաև միգուցե դրական բանը չի ենթադրում, այսինքն միգուցե այդ մարդիկ, ովքեր նայում են մեզ, նայում են սիրով, նայում են սպասելով, ինչ ի՞նչ դեպք իրանց վկաներն ասել, այդ որ ասում ենք ես վկաներ, իրանք դա դիտա բանկոց են, ու այդ հինքով դատարանը հաշվի առնելով, որ այսպես ասած չակերտավոր աշխատողներն են այդ մարդիկ, որոնց պետք է հարցակրնել, և որ մենք կարանք ապացույցները բանանենք, ոչնչացնենք, մեզ երկու ամիս կանոնավորումը հիմնավորձով իրանց ասացին, դա ուտելու տվեց. Ուրեմն այդ ընթացքում ես մտածում, ասում եմ, եթե ենթադրենք մենք կարանք, որ ներկայումս իրոք ռիսկը դա է, խափանման միջոցը դրա համար, որ ես ապացույց չգոչնչացնեմ և վկաների վրա չանձնեմ, իմ աշխատակից վկաների վրա, այդ դեպքում խի է իմ տեսակցությունն է բաց, ի՞նչ է իմ հեռախոսը զանգելը բաց, ես ի՞նչ չեմ կարող անեմ հեռախոսով զանգելով կամ օրինակի համար իմ օպերատորին կանչեմ իմ մոտ տեսակցության ու ասում, ինգեր ջան, ես ի՞նչ, դու ես բաները սենց կասես, կամ կանչեմ խմբագրիս, ասեմ Վարդգենի խմբագիր, կգնաս եւ կոչնչացնես բոլորը ապացուցները, ի՞նչն է ինձ խանգարել, դա բոլորի համար արդեն պարզ դարձավ, որ այս մարդկանց կողմից բերված խափանման միջոցը ոչ թե հանց այս քրական դատարության օրենքի գլխով անհրաժեշտ կետերն են իրանք փորձում մեր կողմից խախտելը խափանել, այլ մեր քաղաքական եւ մեդիա, հատկապես մեծագործունեությունն է խափանում,
Այսինքն սա խափանման միջոց է մեր մեդիա գործունեության դեմ, որովհետև որևէ դրամաբանություն չկա։ Չեմ ասում այլ ընտրանկայինների մասին, դրամասները մի մա խոսալ։ Բայց որևէ դրամաբանություն չկա մեկին ասել դու մե բանի վրա, ՖԿ-ի վրա կազդես, որը քո աշխատակիցն է։ Ու իրան բաց են տեսակցությունները ու հեռախոսազանգերը։ Ու ասեմ ախպեր ջան, դրա նստի։ Թող տեսակցություններն ու հեռախոսազանգերն են բաց լինի։ ՎԿ-ի վրա չես ասի դես, չես կարա քան չես այդ ՎԿ-ի կոմոդ։ Եվ պատարժան դատարան, ինչա նաև հիմնավորվում, որ խափանման միջոցն ինչի մասին է։ Իրան գնում են, անում են զննություն։ Եվ ըստ էության սուտ են խոսում դատարանը, ոչ մեր օպերատիվն են կանչում, ոչ մեր որևէ աշխատակցի, որպես ՎԿ-ա, չեն կանչում դատարան և չեն ներմուծում ներողություն։ Գրախաքննական մարմին չեն կանչում, հարցը չեն հարցակնում ոչ մեկին։ Այսինքն դա այդ պահին դատարանում բան է, ոնց որ սա է հիմք ստեղծելու համար, որ մեզ կալանանք, մեր կալանքը երկարացնենք։ Նույն ձևով այդ է դատարանում, մեկ համ, որ այդ քննի չէլ ավարտել, որ ինքը աշխատողին դի կանչել։ Դե դատավորներ պետք է դենց ինքը երևի մի խոսքով։ Այսինքն էս այդ հիմքի մասին, հիմա էս նորի մասին։ Պատուժը դատարան, ես կարծեցի ծուսմուխներ։ Ես ձեզ ասեմ մի բան։ Ուրեմն էս դարիճում ներկա իգական սերի ներկայացուցիչների գերակշիռ մեծամասնությունը այդույն հարցերի պատասխանելու ատենց։ Մեկ դրտեղ ոչ մի խնդիր չեք տեսնում։ Մեկ դա շատ նորմալ եք համարում։ Որ կարա ինչ-որ մեկի դուրը չկա, բայց հաղորդում ենք լավ է լին, որ նայեն իրենք, շարունակեն նայեն։ Այդտեղ անդորը խանգարվելու մասին չկա գրաված, մենք ինչով պետք է ազդենք այդ վկաների վրա։ Ստեղ ոնց ասում ներկա, իգական սերի ներկայացուցիչների 90%-ը կարա ասի նույն բաները։ Կանչել են իգական սերի ներկայացուցիչներին ձերտանը հայ ու եղել, դա ո՞վ պետք է ասի հա։ Իսկ մենք ինչ պետք է ասենք ստեղ, այսինքն ինչ պետք է ասենք այդ վկաները, ո՞ս պետք է ասենք, որ ստեղից յուրական չի կանխնասել, չի ասել։ Ոչ մի բան։ Այդ վկաները ծուսմունքները մեր համար է տված։ Այդ վկաները մեր մասի ծուսմունք են տվել։ Դրանք բան են ասել մեր մասի։ Ասել են ավելի, ոչ մի մեն անդորը չի խանգարվել, այլ մենք շարունակել ենք նայել, որտեղ հայրենքը վատ է, բայց մենք լսել ենք այդ ամեն ինչը։ Մենք լսել ենք, որտեղ կոնկրետ հետաքրքիր է եղել։ Ես չեմ պատկերացնում մի մարդ, որը հայտնի խուլիգանություն գործելու, կատարելու դիզայներում ու ասի ապեր, ես ոչինչ որ խուլիգանություն, այլ ոնց որ լավ եմ խփում իրար, նայեք։ Այսինքն այդ վկաները, որ իրանք դրել են երկու իգական սեռի ներկայացուցիչը, որոնց մաչը ասում են, ի՞նչ է ձեր ապա։ Այդ բոլոր վկաները մեր համասին են բոլորը։ Մեր համար են տվել ծուսկում։ Մենք ինչո՞վ պետք է ազդենք այդ վկաների վրա։ Պատմություն դատարան, մյուս մասը, եթե անգամ, եթե անգամ, վերցնենք ես երկու ամիս առաջ, օրինակ նույն տնային կալանքով, իդեպ մի քանի օր առաջ լրիվ նույն ձևով, համարյա նույն ձևով, մի մեկ այլ մարդու տնային կալանք է տվել, էլի երկու ամիս, ոչ թե կալանավորել են երկու ամիս։ Այս նույն ձևով, եթե տնային կալանք ունես տային, սահմանափակեին օրինակի համար համացանցից օգտվել, համացանց դա պրոբլեմա։ Դուրս գային ասեն ախպեր ջան, այս մարդիկ, քանի որ գնալու են շփվել, վկաներին են իրանց աշխատողներին խանգարել, սրանց լրիվ տեսակցությունները փակում են։ Հա, տեսակցությունները այս մարդկանց փակում են, տնային կալանքը տալիս են, ու ինտերնետը բան են անում։ Ու մի հատ էլ էս հսկողություն եք դնում, որ հենց խախտեն ուղարկելու եք բերդ։ Նույն ձևով կարա լուծվել այդ հարց, եթե իրականում իրանց նպատակը դա էլ, ոչ իրանց նպատակն ելել է մեզ ուղարկել բան։ Հիմա էլ իրանց նպատակը դա։ Հիմա մյուս մասով, որը բան կամ ինտա է, հա, այս պահի դրուսանա, պատրաշատ է, եթե ես երաշխով, որ ոնց որ մեր հանցավոր, այսպես ասած, արելևույթը, իրոց ասած, արելևույթը, ի՞նչ ասեմ արելևույթացում ես։ Արելևույթ հանցագործությունը, որը որ հիմնավորված չէ, ես առավել վստահ եմ, որ սա քրենքան օրենք դտող, որևէ ձևով չբանալու հոդվածա, մենք դա խախտելու հնարավորություն բանդից են ունեցել։ Մենք բանդից ունեցել ենք դա արելևույթ հնարավորություն։ Ես տասը հոդվածներ եմ գրել բանդից, ուղերձներ եմ գրել բանդից, տվել եմ իմ խմբագիրներին տարբեր տեսակի իմ կողմից մեր պոդքասթի ժամանակ կարդալու նյութեր։ Այդ ինչի՞ է, հավանականությունը պրակտիկայից ավելի կարևոր է։ Գնահատողական, այսպես ասած, ոնց ձևակերպվեց մեղադրող, հանային մեղադրողը։ Դատողություն, այո, շնորհակ խնդրեմ։ Դատողական, հա, դատողական բանը, եզրահանգումը ավելի կարևոր, քան պրակտիկ փաստը։ Պրակտիկ փաստը, եթե սանցը գործող են, այդ հովածներով կգործեին, ի՞նչ է պրոբլեմը, ո՞վ։ Ինչի՞ չէի կարան, բա հանցը գործող էի, հանցը գործողի տեսակցություններս բաց եք թողել, զանգերս բաց եք թողել, հանցը գործող էի, այդ նույն ձևով կգրեի, ասի,
հանցան, ոնց եք միան տասում, նորից հանցան, ոնց եք դրել 275 քվուրներ են դրել ու դրել։ Ես կարծում եմ, որ հանցան գործելու ռիսկը, նոր հանցան գործելու ռիսկը, գոյություն չունի ուղղակի գոյություն չունի, որովհետև մենք հանցանք այս պահին սա իրանք համապան հանցանք, ինչեր դատարանը սրան չտա, քրեա իրավական բնակատակարը, մենք որ դուրս կանք, հո մենք լավ իսկականից ամենես ուրակության կանխավարկած, կամ էր նկատմամբ, չեմ կարող հասկանալ, այսինքն մենք այնքան բան ենք, որ պիտի դուրս գա, հա, ստերից դուրս գա, գնանք անենք նույն բանը, որ գա, ասի հա, խախտել են ապեն, նորից ողողարկեք արմավից քրեա կատարվակ, այդ գնահատողական կամ դատողական բանը, այդ ոնց հա, ատենցում, իսկ ինչի չի տարելու նա դատողական և գնահատողական տեսանկյունից, նա այն ասել ախպեր ջան, նա այդ Սամսոնյանը, ես վեց տարի ուզում ենք բռնել, չեն կա ոչ մի ձեր բռնել, հիմա կանացել ենք մի բան սարքել, բռնել ենք, ուղարկել ենք, բերդ, հիմա այս մարդը, ինչ ենք որ բռնել ենք, դատել ենք, ես մարդը դատել ընթացքում իրեն շատ լավ պահել, որևէ հանցանք չի կատարել, ավելին, ինքը եղել է դատվել է մի գործով, որտեղ եղել է թողարկում, որի մեջ իրանք կթել են արդեն նոր հանցանք, մի տարի է դատը գնացել է, դատախազը նայել, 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 ատեղ չի տես 297-ի երկրորդ մասի առաջին երեկ է, նոր է տեսել, նոր, ես նոր տեսել է, որ առատ է մարդի 20-ին տեսան, որ առել, ոնց որ, ինչ է Սերոպյան, արդյոմ Սերոպյան, եթե չեմ սխալ, արդյոմ Սերոպյան է նայել ասել է, ոնց որ կամ իպան, են դատախազը չի տեսել, ես մի կտե հե հիմա է այդ տեսին, որ այդ նույն ձևով պատվաժան դատարան, վախը, որինը, կարանք մեզ մեղադրել, Հայաստանի Հանրապետություն, քրեական ուրեզգրքի 421 հոդվածում, որը ինչի մասին, տարածքային ամբողջականությունը խախտելու կամ ինքնիշխանությունը, ինքնիշխանությունը ծրագրավորելու ուղղված գործողությունները, որը ասում է, ՀՀ տարածքը կամ դրա մասնային պետության հանձնելու ուղղված գործողություններ կատարելը պատժվում է 10-ից 15 տարվա հազարավոր։ Այս հոդվածով կարող է նայեն նորից այդ ոդքասները, այս օրենք նայեն ինձ ես շորով, ասին ախպեր, սենց բանկան, որ ծուլը կանգնացա, դու կարմի շորով ես, պրավակացի այս անգորքով վրա հարցակպեն, ուրեմը սրանք, ինադու են անում, որ ադրբեջանցի կար դտեն մեր տարածքում են տարածք Ստուկտորի 2 միլիոն դոլար տալիս են, որ կա քվուր կա Երևանի կետրով, քվուր կա, 2 միլիոն դետ եթե 7 միլիոն հետ։ Եկ նորմալ է, որ ստուկտորը կարա քվուր կա, որ հայ ռեպերներ երբ քվուրով բան են դնում ու տասնյակ չէ, 100 հազարավոր դիտումներ են ու որևէ ազդեցություն գործելու քարիք պատվաժան կա։ Մենք հանցանք չենք գործել, բայց եթե սա դատարան քննվում է, համարվում է, որ սա մտե պարս չէ հանցանքատ է, չէ, տրամաբանությունից բխում է, որ մենք հանիրավի երկու ամիս պատված ելնելով չենք դուրս գալու ու նորից անենք իրենց ասած հանցանք, կամ մեկ այլ հանցանք, կամ այդ մի խոսքով։ Խնդրում եմ պատվաժան դատարան, վերականգնել արդարադատությունը, վերականգնել արդարադատությունը և ցույց տալ մարդկանց, որ ի վերջո այս երկրում քաղաքական չեմ ուզում այդքան բան, սահմանադրական իրավունքները մարդկանց, չեն կարող այսպես հեշտ ու հանգիստ ոգի տալ, սրբվեն ու կսվեն մի կողմ, մեր իրավունքները ողնահարված են, ես ուզում եմ, որ այս դատարանում արդարադատությունը ցույց տալ նաև այս մարդկանց, որ չի կարելի, չի կարելի, անընդհատ ու միշտ ու դայվ հնարավոր չի, անընդհատ ու միշտ անել վատ բան, սխալ բան, ու որտեղ ծակեց անցավ, իշտ որ միտեղ թե չծակի ու անցի։ Ես կարծում եմ, որ իմ ակնկալիքները և խնդրանքը ու միջնորդությունը դա, խնդրում եմ պարտադիր հաշվի առնել մեր քաղաքական և սահմանադրական ու անգամ բնական իրավունքներից բխող այդ պատերը։ Շնորհակալություն։ Կներեք, եթե շատ եք։